Ինչ հաստե կատարվում։ Այս խառն էլ են ամենակարևորը, այս մեքենայի վրա կա իհարկե նակլեյկե։ Այս մեքենայի վրա իսկականից շատ փող ծախսեցի։ Էլի ավտոբուսով փակել են, օպա, նայեք, գժվեք, նայեք ու մի հատ ջոգեք ինչ է այս ավտոն դառը։ Կկրենք Mercedes-ին թե չէ։ 3-2-1 Հայ ձեր էտա մատարիքայը, ոնց հասկացաք այսօր անելու ենք տաչկան, ապրակաչկույն մյուս սերիան, ու այսօր մի հատ բոմբ էլի տյունինգով մեքենա եմ գտե, ավ ճիշտ ոչ թե տյունինգով, տյունինգի հնարավորությամբ։ Եկեք մի հատ մեքենան սարքենք ու միանգամից ուղևորվենք դեպի, արա ես ինչ հաստե կատարվում, ես խառն էլ են, տղեքս ենց շարվել են, բայց ես ես ավտոն այսօր եմ վերցում, ժող տյունինգը ուրիշ օր եմ անելու, բայց դե վիդեոյի մեջ է լինելու, պրոստա հիմա փողերս քիչ է, բրը շարվել է։ Այս վիդեոյում ոնց որ եւ բոլոր նամալսկի վիդեոներում ես անում եմ 10 ռուլետկայի խաղարկություն։ Ոչ մի յութուբերի ալիքում դուք չեք տենա այս կարգի շատ խաղարկություններ, նենց որ հաստատ արժանիա ձեր լայքերին։ Մասնակցելու պայմանները նույնն են՝ գրում եք մենյու, գրում եք պրոմոկոդ, գրում եք մատարիկ ու կոմենտներում իշնում գրում եք ձեր նիկը, դե ինչ անցանք վիդեոին։ Ուրեմն այս մեքենան արժի 2.500.000, կարևորը նալոգներ չլինի, սյո, նալոգ չկա, շատ լավա, բոմբա պրոստը։ Հիմա այս ավտոն վերսեցի իրանից ու արդեն սկսենք այս ավտոյի տյունինգը։ Շատ սիրուն է իրականում այս մեքենան, դաժե ակերը ոնց որ տյունինգ արած լինի արդեն իսկ, բայց ձեզ ասեմ, այս իրա հենց ամենաստոկ ակերն են, որ կա վրան գոնշնի կարկաս, ոնց որ տենում եք, ու ինքը սենց Need for Speed-ով ավտո է, հա, կարելի ասել, ու ինքը ձեզ ասեմ, բավականին արագ է ու բավականին թանկ է, 2.5 միլիոն արժի ու քանի այսքանը պատմում էի, համարյա հասանք հզորացման տեղ։ Այս մեքենան ճիշտ է դրիֆտ են սարքում հիմնականում, բայց ավտոյի տերը չուզեց, որ մեքենան լինի դրիֆտ, իսկ ես անում եմ տաչկան ապրակաչկու, նենց որ կանենք այն ձև, ոնց որ ուզում է ավտոյի տերը։ Ուրեմն ստեղ մի հատ ֆեյլ եղավ, ինտերֆեյսը կախեց ու ես զապիսը անջատեցի, որ խաղից դուրս գամ, նորից մտնեմ ու մոռացա զապիսը միացնեմ։ Զապիսը միացրեցի այն ժամանակ, երբ հասա STO, բայց ասեմ ինչքան փող եմ ծախսել, 2.400.000 համարի ավտոյի գնին ծախսել եմ այս մեքենայի հզորացման վրա, վրեն դրել եմ սաղ գոնչնի, ոչ մի դրիֆտ բան չեմ արել, բայց մնացած վիդեոն շատ հետաքրքիր է ստացվել, այնպես որ նայեք անպայման մինչև վերջ։ Ու մի քանի բան եմ այս մեքենայի վրա դրել, բայց ես հենց վերջնական տեսքը չէ, ուզում եմ որոշեմ մի հատ հետաքրքիր գույն։ Ուրեմն եկեք ձեզ ցույց տամ ինչ եմ դրել ու միանգամից իրար հետ գինը հաշվենք, դակ վինիլներ եմ ա ձեզ ցույց տամ, որը ես չուզեցա իրականում դնեմ, մի ցեք իմ դուրը չկա, դակ Beredni bumper, ուրեմն AC stock-ն ա ախպեր ջան, Bered դրել եմ AS bumper-ը, որը շատ դուրս եկավ, AC 120.000 գնաց դե, Zadni bumper-ը, սկզբից AC-ի դրե, դուրս չեկավ, փոխեցի AC-ի, ու դրա վրա ովշի ծախսվեց 240.000 ռուբլի, հիմա երթով պատմում եմ, ժողջ եմ, որտև մոռացա զապիսը միացնեմ, սպոյլերը հլը չէի դրե, դիսկերն է չեմ դրե, նեոն չեմ դրե, մնացածը ոչ մի բան չեմ դրե, այդքան փողա հլը որ ծախսվե, հիմա ուզում եմ այդ հետարքիր գույն ընտրեմ, հետո ըստ այդ գույնի արդեն ակերի գույնը կփոխենք, ամեն ինչ կփոխենք, հիմա եկեք տանիրովկայով զբաղվենք, ազոտը դրին, հիդրավլիկան ենք դնում, որ ավտոն իշնի, շատ լավ է, ու տանիրովկեն, տանիրովկեն իհարկե, 10,000-ով է սի դնում ենք իհարկե լրիվ սև, հիմա մի հատ հետարքիր գույն եմ ընտրել, ուզում եմ էդի փորձեմ, ուղ 6 հատ գույն ընտրելուց հետո 30,000 ծախսեց, այդքան ընտրեցի, բայց վերջը սրա վրա կանգնեցի, ակերը եկեք սև դնենք ու գնանք վերջապես դիսկերը ընտրելու, վատ գույն չի ասեմ ձեզ, ժողջ ջան, այսինքն կանաչ է ես ուզում, այդտակ դիսկերը մեր մոտ, ախպեր ջան, պիտի լինի սև ու ինչ-որ հետաքրքիր հեսա բան կընտրենք, այս սրանք վատը չի 300,000-ով, հիմա նեոնը, եկեք նեոնը որոշենք կանաչի հետ ինչ հետաքրքիր գույն արժի դնել, այս թվումա սենց դեղինին խփող մի հատ հավես գույն, վատ չի լինի, ահա 150,000-ով ես ենք դնում, ամենակարևորը այս մեքենայի վրա կա իհարկե նակլեյկեք, ու հիմա մի հատ հետաքրքիր բան կհավաքենք վրեն, չգիտեմ իմ լոգոն դնեմ թե չէ, երևի դնեմ, շատ սիրուն չի լինի, նենց որ եկեք պրոստը ինչ-որ հետաքրքիր բաներ փորձենք անել, նայեք կապոտին ինչ եմ որոշել դնեմ, այս հենց հետաքրքիր հլը նայեք ինչ բոմբա ստացվում, այս վինիլն եմ դրել ու այս հենց մի քիչ ախպեր ջան ստեյթ սև ենք դնում, ահա այսինքն ցտմա շատ լավ է, 30,000-ով առնում ենք ու լիքը հեսա փողա ծախսվելու այս մեքենայի վրա, ես զգում եմ, սպոյլերն ենք մոռացել, ժող սպոյլեր չեմ դրել, եկեք անպայման դնենք, օրա ժող, նայեք սրա վրա հատուկ սպոյլերներ կա, որը ոչ մի մեքենայի վրա չկա, այսի շատ լավ է, հենց էս է կդնենք, էլ ինչ սիրուն է, այ չէի թերթե, չէի նայե 100,000-ով
ու շարունակենք նակլեի կեքը։ Եկեք նաև դնենք այս ձևի հետաքրքիր նակլեի կեք, որովհետև այս մեքենային ինձ թվում է շատ է սազում այս տիպի բաներ։ Այսի մի քիչ մեծացնենք, այստեղ միտեղ տեղավորենք, 30,000-ով դնում ենք ու գնում ենք աջ կողմից, նույնից էլի դնենք։ Այս էլ դնում ենք ստեղ, էլի 30,000-ով։ Հիմա եկեք հետարքին ինչ-որ բան գրիշին դնենք։ Շոխելի ինչ բոմ բան եմ մտածել, նայեք, այս որսորդականն ենք դնում, սև ու սպիտակը, ու սենց մկացնում ենք, որ ավտոյի գույնի հետ վաբշե սազում է, ես ձեզ ասեմ, այս մեքենայի վինիլները շատ լավ ասարքած, եմ որ որակը լավն է, իսկականից դրվում անենց ոնց որ պետքը։ Այսի 30,000-ով դնում ենք վրեն, եկեք կապոտին այսենց բան դնենք, նայեք, այսի դրել եմ ու պրազրաշնեսցի իջացնում եմ, ինձ թվում է սենց շատ գեղեցիկ է լինում, 30,000-ով ստեն ու եկեք նույնը դնենք հենց բագաժնիկին, էլի տենց պրազրաշնեսցի իջացնենք, ինձ թվում է ստեղը սիրուն կլինի, տակ նալաժենյա ցվետա, սև գույնի, ու մի քիչ պետքա փոքրացվի, ու էլի քչացնում ենք էսի, սյո, եկեք մի հատ դուրս գանք, վերջնական նայենք ինչ ստացվեց, ժողես մեքենայի վրա իսկականից շատ փող ծախսեցի, լրիվ ոնց որ իմ ավտոն էլ նիժող, այդ ենց հավեսով ծյունինգ եմ անում, հլնայիք ինչ հատ արնում, ու է սպոյլերը տեսեք, բամպերի հետ ոնց հաս ասում, են սպոյլերը բամպերի համար աստեղցված, արա կայֆ եմ, որ մենակ թե ինձ վինիլի, ասում վինիլի, նեոնի գույն է այդքան դուր չի գալի, եկեք էտ է փոխենք ժող, որտև ես ուզում եմ ամեն ինչ լինի նենց, ոնց որ եմ որ սենց հավեսը ստա ես մեքենային նայելուց, եկեք դնենք սյոտեկի սպիտակ 150,000-ով, դե ինչ, պրոստը չգիտեմ ինչ ստացվեց, գազանություն, ինձ թվում է մեքենան տիրոջը ցույց տալուց հետո ինքը պրոստը այն որ գժվելու է, թե ոնց սիրուն, արա հլը նայեք ժող, հլենք գույները ասենք, վինիլները, այն որ լրիվ կյանք է այս ավտոն, այս վերևի բանը, շատ դզեց ինձ, այս անգամ տաշկան ապրակաշկույ աբսոլյուտնի ռեկորդ խփեցինք, անցած C-class-ը, որի գոսը ավելի մեծ էր, 500,000-ով ավելի շատ էր քան ես, վրեն ծախսեցինք 3,540,000, իսկ սրա վրա ուշադրություն ծախսեցինք 3,700,000, չհաշված մանրմունր լիքը ծախսեր, համարը 4,000,000 ծախսել եմ վրեն, այն որ պրոստը ժող այս մեքենայի վրա ինչքան փող ունեի, դրեցի, բայց զատոնայիք ինչ ստացվավ։ Alone. Ուրեմն ստե տեսել եմ Panderoin, ճիշտ է ինքը առաջին ստրիմում ես DM էր անում, բայց հետո մենեջերի հետ այդսա խոսացինք, ամեն ինչ ինձ ասաց հարթվեց, հիմա մենք խաղաղենք, առաջարկումա գոնկա անենք, ես ընդհանրապես DM չեմ, եկեք փորձենք լեզ մեքենայի ուժերը, տենանք կկրենք Mercedes-ին թե չէ, չգիտեմ ճիշտ ասած իրա Mercedes-ը ինչ է, երևի ինձ թվում է էլի full tuning-ը արած, 3-2-1 պոկվանք, արա մի քիչ պոկվա, ահա դավայա, արի հասի, ժող մի քիչ ուշ պոկվա, հետո տորմուս տվեցի, ոբշմ խառնեցի, բայց նայեք, հավասար ենք էթում, այդ չգիտեմ իրա Mercedes-ը ինչ գնանոցա, նու հաստատ իմ ավտոյիս թանկ կլինի ինձ թվում է, բայց դե եշկայա հա, մի վարկյան, էսի եշկենը հա, եշկեն թանգա իհարկե, ստարտի վաղ մի քիչ սխալ արեցինք, դեռ չգիտեմ կհաղթեի թե չէ, բայց գնի այդ համեմատած իմ մեքենան ավելի էժանա ու ավելի լավ գնաց, դե ինչ գոնկից հետո արդեն հասնում եմ տուն, տղեկին զգուշացրել եմ, որ ինձ ընդ է սպասեն, երևի արդեն պատրաստվել են, սյո գնացինք, տենանք ինչ են արել, հլը հլը աղբեր ջան, սյո կախեց, ուրեմն էլի ավտոբուսով փակել են, օպա, նայեք, գժվեք, նայեք ու մի հատ ջոգեք ինչ այս ավտոն դարը, վայ Merry Christmas ասում է, բայց սպասեք, թարս մարդ է նստել, պտի գա գնստի իմ մոտ, ոնց է տղեկ ջան, ոնց է, նայեք ինչ տյունինգ եմ արա, ես եմ հատ գոնկա էլ կկպնենք, վաբշե կայֆոտ, ինձ մի պահ դու սկցեց, ես ավտոս հայտնվացն եմ, ավել ճիշտ իմ ավտոն չէ, բաժանորդի ավտոն հայտնվացն եմ, այ հիմա կիմանանք իրականում ես ավտոն ինչի է պատրաստ, հա սենց ասաց, ավտոն խոդեմ, 3-2 աղբեր, ստարտ, ենի շուտ ստարտ տվեց, գնացինք, հելանք, դավայց է, արա դե, ըհն, դավայ, դավայ, M3 կան դե, չգիտեմ մի քիչ խառը ստարտ տվինք ժող, բայց ոնցորդ է մեկա կրում եմ, հա, ոնցորդ է մեկա սաղին կրեցի,
Չգիտեմ ժող ինչա, բայց շատ արագ է իրականում ինքը։ Արահա ճիշտ է, համար չեմ դրել ժող, տնամ համար ունեմ։ Համար չունեմ, լավ, հեսա կդնենք։ Եկեք այս համարը դնենք E009 խու, ինձ թվում է լավն է։ Իսպորզվեց աղբեր, հելը նայեք ինչ սիրուն է։ Նայեք, համարյա իշքան փող ունեի, համարյա ամբողջությամբ ծախսեցի ուրեմն ես այս մեքենայի վրա։ Օպա, Lamborghini-ն ավգոն արեց, տեսեք, հեսա Lamborghini-ն ես ավգոն եմ անում։ Սյո, դավայ, թողեցի չոլերը, նիտրոն ուղակի միացրեցի։ Եթե դուք էլ ունեք սենց հետաքրքիր մեքենաներ, որոնց վրա կան ակլեյկաներ, այն ակլեյկաները իսկականից շատ բոմբա, որովհետև լիքը հնարավորություններ կա, նայեք ինչ կոնֆետ կա սարքեցի պրոստեն որ ես ավտոից, ինձ ասեք, որ ես կարողա ձեր մեքենան էլ տյունինգ անեմ, իսկ հիմա ուղևորվենք ավտոբազար, վերջապես վաճառեմ մեքենան տիրոջը, ինձ թվում է ինքը շատ ուրախ է, որ ես մեքենան իրանն է, 10,000 չունի, եկեք 10,000 տանք իրան, ու մեքենան վաճառենք, կարևորը էլի չշփոթվեցի գոսսլից շարեցի, այն որ դա էլի մեծ ֆեյլ կլներ ոնց որ անցած սերիայում։ Դե ինչ, շնորհավորում եմ ախպեր ջան, կոմենտներում գրեք ոնց էր սերիան, ձեր դուր եկավ թե չէ, իսկ մենք հիմա իմանանք թե ով է հաղթել խաղարկությունը։ Դե ինչ, այս վիդեոյի տակ հավաքվելա համարյա 600 կոմենտ, ու եկեք տենանք ով է հաղթում երրորդ տեղ, հա, տենանք ով է ստանում 2 ռուլետկան, ուրեմն ուշադրություն, հաղթում է մատարի գևը, թերթում ենք հաջորդը, երրորդ տեղ ու 3 ռուլետկա։ Ես բաբշե չեմ շահում, Սամվել, ստեղ չգիտեմ նիկ գրված է թե չէ, երևի այս իրանիկն է, հա, վսյուրավնը, եկեք իրան տանք 3 ռուլետկան ու թերթենք հաջորդը, Մատարիկ Եղազարյան, հաղթում է մեր մոտ 5 ռուլետկա առաջի տեղ, եթե դուք էլ եք ուզում մասնակցեք ու հաղթեք, հենց հիմա իջեք, գրեք կոմենտներում ձեր նիկը ու պրոմոկոդը, բոլորը դե գիտեք արդեն ժող ջան, իսկ այսքանով կվերջացնենք բոլորին շնորհակալություն նայելու համար, բոլորին հաջողություն։